Բարի երեկո հարգելի հետևորդներ, Արմատ մեդիան շարունակում է աշխատանքը, եթերում հարցազրույցն է, զրուցակիցս այսօր 9-րդ գումարման ազգային ժողովի Հայաստան խմբակցության քարտուղար Արթուր Խաչատրյանն է։ Բարի երեկո պարոն Խաչատրյան, շնորհավորում եմ ձեզ պարոն Խաչատրյան, ազգային ժողով եք գնալու նորից, այս անգամ նաև խմբակցության քարտուղարի կարգավիճակով։ Իհարկե կարող եմ դա ընդունել, որ պայքարի է գնացել այդ համատեքստում, բայց որ դա երջանկություն է, շտապ եմ հուսահատեցնել, հիասթափեցնել, դա այդպես չի։ Այդ դեպքում ինչու եք գնում, եթե հիասթափեցնող Որովհետև մարդ իր կյանքում միայն այն բաները չի անում, որոնք իրեն հաճույք են պատճառում եւ երջանկություն, կա պարտավորություն, կա պատասխանատվություն, եւ շատ հաճախ պատասխանատվությունը ստիպում է հրաժարվել ավելի ուրախ ժամանցներից։ Պատասխանատվության մասին եք խոսում, պարոն Խաչատրյան, այս համատեքստում ես հիշում եմ ազգային ժողովի Հայաստան դաշինքի 5 տարվա գործունեությունը 2021-26 թվականներին։ Արդյոք ձեր դաշինքը ստանձնած պատասխանատվությունը կարողացավ այդ 5 տարվա ընթացքում ի կատարածել եւ հետեւապես դա հիմք ընդունելով պետք է ասենք, որ այս նոր պատասխանատվությունը կկարողանաք կատարածել թե ոչ։ Նախորդ 5 տարվա ընթացքում մենք ցույց տվեցինք, որ ամենաակտիվ, ամենաանզիջում, ամենասկզբունքային, ամենաարմատական անդիմությունն թե խորհրդանի պատերից ներս, թե խորհրդանի պատերից դուրս։ Որևէ ընդդիմադիր շարժում, պրոցես, զարգացում առանց մեր առաջնորդության կամ առնվազն շատ ակտիվ մասնակցության չի եղել։ Այսօր Հայաստանի քաղաքական ներկայապնակում չկա որևէ քաղաքական ուժ, ով կարող է ասել, որ ինքը ավելի ակտիվ է եղել, ավելի արմատական է եղել, ավելի սկզբունքային է եղել 2021 թվականի օգոստոսի 1-ից սկսած։ Օգոստոսի 2-ից։ Դուք օգտակար գործողության գործակցի տեսանկյունից Օգոստոսի 2-ն եմ ասում, որովհետև այդ օրը սկսեց խորհրդարանը, բայց մեր պայքարը Նիկոլ Փաշինյանի իշխանությունների դեմ սկսեց 19 թվականի մայիսից եւ հասարակության համար վերևն Աստված, ներքևը Նիկոլ Փաշինյան։ Հիմա ինչ վերաբերում է օգտակար գործողության գործակցից, նա այս գործողության նպատակը ինչ է դնում։ Նպատակը Նիկոլ Փաշինյանին հեռացնելն է։ Նիկոլ Փաշինյանին հեռացնելը եղել է բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերի նպատակը։ Դա բոլոր քաղաքական ուժերի ձախողումն է եղել։ Բայց կրկնում եմ, ամենաշատ ջանքը, ամենաշատ եռանդը, ամենաշատ պայքարը ներդրել ենք մենք։ Չկա մեկը, որը դա ինքնարդարացում չի, դա օբյեկտիվ իրականություն է։ Նշեք մի քաղաքական ուժ, ով այդքան ժամանակ եղել է փողոցում, ով այդքան կորուստներ է տվել, ում անդամների դեմ այդքան քրեական եւ վարչական մեղադրանքներ կան, ովքեր խորհրդարանում ավելի ակտիվ պայքարել են։ Դուք խորհրդարանում պայքարել եք, դուք ինչպես հաշվել էր արդարադատության նախարար, նախկին նախարար Արփինե Հովհաննիսյանը, մոտ 600 միլիոն դրամի հավաքական խորհրդարանական ընդդիմությունը նկատի ունեմ, 600 միլիոն դրամի պարգևավճար եք ստացել։ Բայց Արփինե Հովհաննիսյանը ուր էր 5 տարի։ Իսկ Արփինե Հովհաննիսյանը որտեղ էր 5 տարի։ Արփինե Հովհաննիսյանը ուր էր, ինչ էր անում։ Որոշեց չմտնել խորհրդարան, նա խորհրդարանում։ Այսինքն ինքը այլընտրանք ուներ մտնել խորհրդարան, ասեց չէ, չեմ ուզում, ես գնացի, ինչ անշուշտ որոշեց, այդ ում է դեր մտնելու։ Ուր էր 5 տարի։ 5 տարի թող տենց ակտիվ պայքարեր խորհրդարանից դուրս, քննադատեր, հիմա ի՞նչ է հաշվարկներ անում։ Ասում եմ մանդատը ձերն էր։ Հետևաբար պատասխանատվությունն էր առավել շատ ձերը։ Պատասխանատվությունը բոլոր քաղաքական ուժերին է, անկախ նայած ունես մանդատ, թե չէ։ Այո, մանդատը տալիս է առավելություն, տալիս է գործիքակազմ, բայց դա չի նշանակում, որ նա, որ պատասխանատու, որ չունի մանդատ, ձախողել է, չի կարողացել ստանալ, չի ցանկացել ստանալ պատասխանատվությունից խուսափելու նպատակով, չի նշանակում, որ նա պատասխանատվություն չունի։ Այնպես որ հաշվարկներից առաջ ես շատ ցավ եմ ասում, որովհետև անկեղծ Արփինեին շատ եմ արգում, բայց իր այս վերջի գրառումները ես չեմ հասկանում ինչ ինքը դրանով ուզում ասի։ Նա փորձում է ցույց տալ, որքան է արդյունավետ եղել ընդդիմությունը նախորդ 5 տարի։ Չանի, իսկ չանի, դա Չգիտեմ ինչ ուզում է թողանի, ես չեմ ասում թող չանի, ես ասում եմ նպատակը։ Այսինքն ինչ է ուզում ասի, պարգևավճար ի տարբերություն ԿՊ-ի մենք միշտ հրապարակավ ասել ենք, որ ուղղորդում ենք տարբեր տեսակի սոցիալական ծրագրերի վրա։ Միշտ։
Դե թող ասի ինչքանն է գնացել սոցիալական նպատակների։ Կարող եմ ցույց տամ գրառումներ, օրինակ Caroline Cox-ի շնորհակալությունը մեր ստացած պարգևավճարները Ստեփանակերտ բժշկական կլինիկա ուղղելու համար։ Դե ասել ասա, թող այդ հաշվարկներն ներկայացնեն։ Որովհետև գիտեք ինչն է ինձ իրոք զայրացնում, որովհետև մարդիկ 5 տարի շատ ոմանք ձայն չեն անել, շատ մեղմ, նույնիսկ եթե քննադատել են շատ մեղմ, շարժ փորձանքից ընդդիմություն կա, թող գնա իր գործը։ Ոչ, ես կրկնում եմ, պատասխանատվությունը բոլոր նրանցն, ովքեր ասեն մենք քաղաքականությամբ ենք զբաղվում։ Այո, մենք որպես տիտղոսակիր ընդդիմություն ունեինք ամենամեծ պատասխանատվությունը, եւ ամենաշատն ենք պայքարել։ Բայց չասեն, որ ձախողվել եք այդ պայքարում։ Ինչն է, իսկ ինքը հաջողել է։ Իսկ նրանք ովքեր ասում են, չէ, մի րոպե, ես փորձեմ ձեզ մի բան բացատրեմ, դուք ուղղակի sense փակել եք, չեք ուզում ընդունեք։ Պատասխանատվությունը բոլորինս է։ Բոլոր քաղաքական ուժերի ձախողումն է, որ այսօր Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Դա չի նշանակում։ Բոլորի, ներառյալ նրանց, ովքեր այսօր քաղաքականության մասին խոսում են, եւ 5 տարի լռել են։ Այն մարդիկ, ովքեր այսօր խոսում են, հաշվարկներ են անում, միգուցե մտածեն, որ եթե 5 տարի առաջ 5 տարվա ընթացքում մի բանով էլ իրանք օգնեին, կարող է իրավիճակը փոխված լիներ։ Մանդատը ձերն էր։ Առաջին գծում դուք էիք։ Արդեն ներողություն եմ խնդրում, բայց 5 անգամ նիստը բավարար էր իմ ուղերձը տեղացնելու համար։ Ընդդիմությանը 5 տարի աշխատած ընդդիմությանը այդքան բարկացնում, երբ իրենց ասում են, որ հարգելիներս դուք ձեր աշխատանքում ձախողել եք եւ հետեւապես հարց է առաջանում, բա հիմա գնում եք ինչ անեք։ Կրկնում եմ, սիրելի հայրենակիցներ, ձեզ դիմեմ։ Պատասխանատվությունը բոլոր նրանցն, ովքեր զբաղվում են քաղաքականությամբ, իրենց կոչում են քաղաքական գործիչներ։ Բոլորինն է։ Եվ այն մարդիկ, ովքեր 5 տարի լռել են, այսօր չունեն բարոյական իրավունք քննադատել նրանց, ովքեր պայքարել են։ Մի քանի անգամ կրկնեցիք պատասխանատվությունը բոլորինս է, այսինքն եթե Նիկոլ Փաշինյանին չեք կարողացել իշխանազրկել, պատասխանատվությունը բոլորինս է։ Բոլոր նրանք, ովքեր իրանց համարում են քաղաքական գործիչ։ Խնդրում եմ հասարակության լայն շերտերի վրա դա չտարածել, չասել, որ ես պատասխանատու եմ համարում հասարակությանը։ Դա արդյոք ձեր բաժին պատասխանատվությունը այսպես մյուսների վրա լղոզելու փորձ չէ։ Ես նույն ինչ եմ բացատրում։ Որովհետև երբ տեսեք Նիկոլ Փաշինյանին ասում են դու մեղավոր ես, որ հանձնել ես սա, ասում են միայն ես եմ մեղավոր, մեղավորությունը բոլորինս է։ Հիմա էլ փաստորեն ընդդիմությունն ասում է պատասխանատվությունն է բոլորինս։ Բոլոր նրանք, ովքեր զբաղվում են քաղաքականությամբ եւ համարում են Նիկոլ Փաշինյանին իրենց ընդդիմադիր, բա բոլորի ձախողումն է։ Այո, մենք լինելով տիտղոսակիր ընդդիմություն, այո, պատասխանատվության բաժինը ամենաշատը մերն էր, բայց չկա մեկը, ով մեր չափ հավասար ինչ-որ մի բան արասենի պայքարած լինի։ Մարդիկ հարց են տալիս, եթե 5 տարի չհաջողվեց գնալ Նիկոլ Փաշինյանին ճանապարհել, Հայաստան դաշինքը 5 տարի շարունակ ասաց, գնում եմ խորհրդարան իմ օրակարգով։ Մարդկանց մոտ հարցական մնաց, ո՞րն է այդ օրակարգը, եթե Նիկոլ Փաշինյանն է իր տեղում։ Քվեարկել է 140,000 մեր հայրենակից։ Լավ, 140,000 մեր հայրենակից այլ կերպ է մտածում, քան թե անձամբ դուք։ Եվ մենք պատասխանատու ենք մեր ստացած ամեն քվեի համար։ Հիմա գնում եք խորհրդարան, որ ինչ անեք, այնտեղ ձեր օրակարգը ո՞րն է լինելու, պարոն Մենք գնում ենք խորհրդարանում եւ խորհրդարանից դուրս պայքարելու Նիկոլ Փաշինյանի դեմ։ Ինչպես եք պայքարելու, արդյոք այնպես ինչպես պայքարել եւ արտախորհրդարանական պայքարի բոլոր խորհրդարանական եւ արտախորհրդարանական պայքարի գործիքակազմով։ Նույն ձև, այսինքն, ինչպես աշխատել եք 5 տարվա ընթացքում։ Իսկ մեզից ավելի լավով աշխատել։ Ասեք։ Ով է մեզնից ավելի ակտիվ աշխատել, ավելի ազնիվ պայքարել, ով ասեք, անունով ասեք, քաղաքական ուժի մարդու անունով ասեք։ Ասեք, այս մարդը ձեզնից ավելի արդար, ավելի ազնիվ, ավելի անձնազոհաբար պայքարել է, թե խորհրդանում, թե խորհրդանից դուրս։ Մեկի անունը տվեք, որ համեմատության եզր ունենանք։ Դուք կարծում եք, որ ամենալավը դուք եք պայքարել։ Ես ասում եմ, որ մենք ամենաազնիվը, ամենանվիրվածը, ամենաանձնազոհաբարն ենք պայքարել։ Նայեք մեր ընկերներից, մեր քաղաքական ուժի ներկայացուցիչներից քանիսի դեմ կան քրեական գործեր, վարչական գործեր, քանիսի դեմ է բռնություն կիրառվել։ Եվ համեմատեք այլ քաղաքական ուժերի հետ։ Լավ, պարոն Խաչատրյան, դուք ունեք հարցի պատասխան, այս անգամ ինչ պետք է անեք, որ Նիկոլ Փաշինյանին Այո, բայց այդ հարցի պատասխանը ստեղ չի ինչեցվել։ Տենց։ Որովհետև չես կարող ասես Նիկոլ Փաշինյանի դեմ ես անելու եմ սա, ասկան Նիկոլ Փաշինյան լսի իմացի քո դեմ ինչպես են պայքարելու։ Այս թվում հանճարեղություն է։ Այո, ունենք մարտահրավերություններ, ռազմավարություններ։ Բայց հանճարեղ հարցերի չեն պատասխանել։
Չէ, երբ դուք ասում եք մենք ունենք մարտավարություն, այսինքն սա գալիս է փոխարինելու մենք գնում ենք խորհրդարան մեր օրակարգով, այդ ձևակերպը։ Դա գալիս է համալրելու, դա գալիս է հարստացնելու անցած 5 տարվա փորձով մեր անցյալ ռազմավարությունը եւ մարտավարությունը։ Հիմա քաղաքացիներին հուզում է հարցը, արդյոք իրենք ազգային ժողովի նիստերին հետևելիս ականատեսեն լինելու այն ամենին, ինչ տեսել են արդեն։ Սուր ելույթներ, սուր հարցադրումներ, վեճեր, հայհոյանք, գուցե քաշքշոց, դա է լինելու ըստ ձեզ այս խորհրդարանի աշխատելավոճը։ Մենք դրան ենք ականատես լինելու։ Ես կարծեմ ազնիվ չեք ասում, որովհետեւ հազարավոր մեր հայրենակիցներ, մեր հասարակությունը շատերն նաեւ ասել են, որ եղել են փաստարկված խելամիտ ելույթներ։ Խորհրդանում չի եղել միայն հայհոյանք, ծեսկրտուկ եւ քաշքշոց, դա անազնիվ է, դա իրականության կոպիտ աղճատում է։ Բայց եթե իշխանությունները տանեն սադրանքների, որովհետեւ այդ ամեն ինչը Դե իրենք ձեռքերը շփելով ձեզ սպասում են ընդդիմադիրների։ Դա սպասում են, ինչ, ասկան մենք ինչ պետք է վախենանք չգնանք։ Ինչ նշանակա, սպասում են, սպասում։ Հայաստան դաշինքը ինչու հավաքեց ավելի քիչ ձայն, քան հավաքել էր 2021-ին 50%-ով ավելի քիչ ձայն հավաքեցիք։ Ինչու։ Հասարակության զգալի մասի մոտ առաջացել էին ակնկալիքներ, որոնք ես ընդունում եմ, որ Հայաստան դաշինքը չկարողացավ ապահովել։ Ընդունում եմ դա։ Ինչպիսի ակնկալիքներ։ Նիկոլ Փաշինյանին տուն ուղարկել։ Կային այդ ակնկալիքները, չհաջողվեց, բնականաբար այն մարդիկ, ովքեր այդ հույսերը կապում էին մեզ հետ, հիմա կապում են այլ քաղաքական ուժի կամ այլ քաղաքական ուժերի հետ։ Օրինակ նույնը Ծառուկյանի հետ։ Դա է իրականությունը, այսինքն մարդիկ հույս ունեին մենք դա կանենք, չկարողացանք մենք դա անել։ Հիմա այլ քաղաքական ուժ է ստեղծվել, իրանց հետ են հույսերը կապում։ Ընդամենը դա է պատճառը, որ ձայները 50%-ով կրճատվել են։ Այո, որովհետև մարդիկ, ովքեր քվեարկել էին 21 թվականին մեր օգտին, ունեին որոշակի ակնկալիքներ։ Եվ այդ որոշակի ակնկալիքը Նիկոլ Փաշինյանին տուն ուղարկելն էր։ Դա չհաջողվեց, հիմա իրենք այլ ուժի վրա են։ Այլ ուժի հետ են իրենց հույսերը կապում։ Իդեպ ազգային ժողովի օգոստոսի 2-ից մեկնարկելիք աշխատանքների հետ կապված այս օրերին ես տեսնում եմ քննարկումների մակարդակում հնչում է հարց, արդյոք ընդդիմադիր ֆրակցիաները այնտեղ կներկայանան Արցախի դրոշով, կոնկրետ Հայաստան դաշինքում քննարկում եղել է այդ մասով, թե ոչ։ Չէ, այդ հարցը դեռ չի քննարկվել։ Այսինքն չի բացառվում, որ նաև Արցախի դրոշները չլինեն ազգային ժողովում։ Այդ հարցը չի քննարկվել դեռ։ Իսկ պաշտոնները վերցնելու հանձնաժողով Որը կգա կիմանաք դրա մասին։ Այդ մասով էլ քննարկում չունեք։ Ունեք։ Այո։ Շատ լավ։ Հիմա Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների մասին։ Տեսեք, պարոն Խաչատրյան, Ռուսաստանը տոտալ սահմանափակումների է ենթարկում Հայաստանի արտադրանքը եւ մեր գյուղմթերքը, կատնամթերքը եւ մյուս մթերքները չեն կարողանում հասնել ԵԱՏՄ շուկաներ։ Ռուսաստանի մթերքն էլ է գյուղմթերք, բայց այո։ Այո, հիմա տեսեք, Նիկոլ Փաշինյանը խոսում է Վլադիմիր Պուտինի հետ, ասում է, որ այն ամեն այդ սահմանափակումները հակասում են ԵԱՏՄ կանոնադրությանը։ Դրանից առաջ Միշուստինի հետ է խոսում, տպավորություն է, որ պետք է գոնե մի մազաչափ հոգուտ Հայաստանի ինչ-որ բան տեղի ունենա, բայց տեղի չի ունենում։ Դե ըստ Հայաստանի կառավարության տարածած հաղորդագրության, ասում եմ, ձեր տպավորությունները կառավարության տարածած հաղորդագրության Նիկոլ Փաշինյանը խնդիրները բարձրաձայնել է, բայց միևնույն ժամանակ ինքը պատրաստակամություն է հայտնել մնալ այդտեղ եւ աշխատել, այսինքն ռադիկալ որոշումների մասին այդտեղ խոսքը չկա։ Տպավորություն, դա տպավորության հետ կապ չունի։ Տպավորություն, որ իրավիճակը կբարելավի, չկա։ Այսինքն կարող է կան մարդիկ, ովքեր ունեն այդ հույսը, ոչ թե տպավորություն։ Որ Միշուստինի հետ հանդիպումից հետո օրինակ իրավիճակը կարող է Հա, բայց դա տպավորություն չի, որովհետև հանդիպման մասին ռուսական աղբյուրների տարածած հաղորդագրությունը այդպես տպավորություն չի թողնում։ Ուրիշ բան, որ մարդիկ հավատալով Նիկոլ Փաշինյանին, թե ես եւ ինքը, այսինքն ԵԱՏՄ-ը որևէ խնդիր չունի, ինքը քաղաքական խորհրդում է նստում, ինքը տնտեսական խորհրդում է նստում, դա իր անձի հետ որևէ կապ չունի, դա սահմանադրության, Հայաստանի սահմանադրությունն է այդպիսին, որ մեր երկրի փաս ղեկավարը վարչապետն է, այլ ոչ թե նախագահ։ Ես խնդիր չունեմ, ես հարցերը կլուծեմ, կգնամ նման Պուտինի հետ կհանդիպեմ, ամեն ինչ լավ կլինի, մարդիկ հույսեր ունեն, որ ամեն ինչ լավ կլինի։ Բայց այն որ
ամիսու կեսից ավել է անցել, չկա շնորհավորանք, այն որ Ռուսաստանից որևէ դրական ազդակ չի գալիս, ուրեմն նախագահի հետ հանդիպումը չեղավ, ավելին ասեմ, նույնիսկ վարչապետի հետ Միշուստինի հետ հանդիպումը ինչ տեղ ունեցավ միջազգային ցուցահանդեսի շրջանակներում։ Գիտեք, ոնց որ այդպես լինում է, չէ՞, ջայլի երիտասարդը սիրահարված հետևում է այն իր ընկերուին, ով գնում է մի հատ սրճարան, գնում է այդ սրճարանում սուրճ խմելու, որ հետո հանդիպի։ Այդ տպավորություն էր։ Ոչի բան չեղավ, հիմա զանգահարել է, փորձում է անձնական ինչ-որ կապի միջոցով հարցեր լուծեն։ Չէ, որովհետև Ռուսաստանը ունի հարցեր եւ քանի այդ հարցերը չեն լուծվել, ինչ պետք է իրավիճակը փոխել։ Իշխանականները այս հարցում մեղադրում են ընդդիմությանը, ասում են այս պարագայում, երբ Հայաստանի նկատմամբ նման սանկցիաներ են կիրառվում, Հայաստանի ընդդիմությունը կարծես թե անցել է Ռուսաստանի կողմը, ասում է, որ պետք է բավարարենք Ռուսաստանի պահանջները, իսկ դա նշանակում է Հայաստանի պետականության կորուստ։ Ումի նկատի ունեն։ Առհասարակ ընդդիմադիր, որոնք ասում են, որ պետք չի հակադրվել Ռուսաստանի հետ, որովհետև դա ընդդեմ Հայաստանի է աշխատելու, ասում են Նիկոլ Փաշինյանի հայտնի ձևակերպումն են օգտագործում, որ Ծիրանի եւ այլնի համար չարժե, որ Հայաստանի իր ինքնիշխանությունը կորցնի։ Ծիրանի համար իհարկե չարժե, բայց այդտեղ Ծիրանի խնդիրը եւ իդեպ այդ տենց ուրեմն գեղեցիկ խոսացողները օրինակ ճիշտ կանեն ինչ որ ձևով նաեւ հեշտացնեն Ծիրանի ակնկալող եկամուտը կորցրած մեր հայրենակիցների հետ, չէ՞, որտեղ ասում են մենք մի կիլո լոլիկով մեր ինքնիշխանությունը չենք ծախի, դու ուրեմն այդ լոլիկի փողը թող բարի լինեն տան լոլիկ աճացնողներին։ Չեն տալիս, այդքան սուբսիդիա են կառավարությունից հատկացնում։ Շատ հետաքրքիր է, ասում են արտանողներին սուբսիդիա, բայց նշանակում դու պետք է արտանես, որ սուբսիդիա ստանաս, բայց արտահանման ուղիները փակ են, արտահանման շուկաները փակ են, եւ վերջում հասկանում եք ինչ սուբսիդիա են իրանք տալու։ Ասում են սուբսիդիա տանք, որ գնաք եվրոպական շուկաներին հասանելիություն։ Աստծո սիրուն, ուրեմն որպեսզի դու կարողանաս մտնես մի շուկա, ցանկացած ընկերություն, որպեսզի կարողանա մտնի մի շուկա, տարիների աշխատանք պետք է լինի։ Կա նորմատիվ իրավական բազա, կա տեխնիկական խնդիրներ, տեխնիկական համապատասխանության խնդիր, կա մարքեթինգի խնդիր, կա ճանաչելիության խնդիր, կա գործընկերներ ձեռք բերելու խնդիր։ Այսինքն ենթադրենք Ծիրանը տարար հասցեցիր Փարիզ։ Ենթադրենք Մակրոնը զանգեց Carrefour-ի տիրոջը, ասեց աղբորպես էլի Հայաստանը մեր բարեկամն է, մի հատ sense ուրեմն ստելաշտուր Ծիրան վաճառենք, բայց ֆրանսիացին պիտի ուզենա այդ Ծիրանը գնի։ Այսինքն դու կարողանաս մտնես նոր շուկա, շատ մեծ ջանքեր է պահանջում։ Իսկ ինչ վերաբերում է մեղադրանքին, ոչ, այդ մենք ենք իշխանություններին մեղադրում։ Մենք միշտ ասում ենք, չես կարող կախված լինել մի առևտրական գործընկերոջից։ Հայաստանի տնտեսական կախվածությունը Ռուսաստանից երբեք այսքան խոր եւ համապարփակ չէր եղել, ինչքան Նիկոլ Փաշինյանի օրոք։ Իրանց հետ կապված որոշ բիզնեսմեններ ենթադրենք ներմուծում էին բջջային հեռախոս Հայաստան, արտահանում էին Ռուսաստան, թվերի վրա մեր տնտեսությունը աճում էր, ոսկին ներմուծում էին Հայաստան Ռուսաստանից, արտահանում էին Էմիրատներ, թղթի վրա թվերը աճում էին եւ ասում են տեսեք մենք ունենք տնտեսական աճ։ Նիկոլ Փաշինյանն էլ ասում էր դե գիտեք Վրաստանում ինչ է ազդեցությունն այսքան մեծ չի, նշանակում Հայաստանը դեմոկրատական երկիր է, որտեղ չկա կոռուպցիա։ Հիմա այդ ամեն ինչը նվազում է, իր տրամաբանությամբ նշանակում է Հայաստանը դեմոկրատական երկիր չէ եւ կոռուպցիա էլ կա։ Լավ, բայց իմ ասածը ինչ է։ Դու պետք է կարողանաս դիվերսիֆիկացնես։ Ասում է ես հիմա դրան եմ հետ ինչ ես դրան գնում։ Ասում է հիմա, ասում է բախտս չբերեց Ռուսաստանի մի անգամից այսպես երկաթե վարակույրով դրեց սահմանափակումները։ Բախտի խնդիր չի, բախտը չբերել է, գիտեք որն է, որ փողոցով քայլում ես, մի հատ երեխա ջրով փուչիկ է գցում գլխիդ, իսկ դու գալիս ես Արմատ մեդիա հարցազրույցի։ Այ դա բախտը չբերել է նշանակում։ Դու անցում ես Հայաստանում կազմակերպում ես միջոցառում, քո գործն է, գալիս է Զելենսկին, սկսում է հակառուսական հայտարարություններ անել։ Այս սահմանափակումները դուք դիտարկում եք միայն Զելենսկու այցի։ Մենակ Զելենսկին չի, տեսեք, օրինակ 2 օր առաջ Վուչիչի հարցազրույցներ, երբ ինքը հիմնավորում էր, թե ինչի է ինքը գնում, ինչ է ստիպված միանալ հակառուսական սանկցիաներ։ Ինքն ասում է, մեր նպատակը Եվրոպական միությունն է։ Եվրոպական միության հիմնական նախապայմաններից մեկը ռուսական պատժամիջոցների միանալն է։ Այսինքն դու ունես Ռուսաստանի եւ Եվրոպական միության միջև սրված հարաբերություններ, պատերազմական հարաբերություններ, լավ սառը պատերազմ ասենք դեռևս։ Հիմա եթե դու ասում ես ես գնում եմ դեպի Եվրոպական միություն,
Պարզա չէ, բանը ինչա լինելու արձագանքը։ Այսինքն դու քաղաքական հայտարարություն անելուց առաջ մտածել ես հետևանքների մասին։ Ինչ կապ ունի այստեղ ընդդիմությունը։ Ընդդիմությանը մեղադրում են նրանով, որ ասում են մեր ընդդիմությունը ուզում է մեզ պահել ռուսական ծիրում։ Իսկ ի՞նչ կապ ունի ընդդիմությունը ինչա ուզում, ինչ չի ուզում։ Ընդդիմությունը քեզ ասում է մենք ոչ ռուսամետ ենք, ոչ արևմտամետ ենք, մենք Հայաստանա կենտրոն ենք, Հայաստանա մետ ենք, Հայաստանը պետք է վարի այն տնտեսական արտաքին պաշտպանական քաղաքականությունը, որից շահում է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը եւ համայն հայությունը։ Հիմա այդ դիվերսիֆիկացիա ասվածը Ռուսաստանը թույլ չի տալիս, տեսեք, հիմա Վլադիմիր Պուտինի մակարդակով Նիկոլ Փաշինյանին ասում են ձեր երկրում հանրաքվե արեք համազգային կամ ԵԱՏՄ-ում եք կամ գնում եք ԵՄ, այսինքն դիվերսիֆիկացիան կարծես թե թույլ չեն տալիս մեզ։ Ես խոսում եի ձեր տնտեսական դիվերսիֆիկացիայի մասին։ Չի կարող Ռուսաստանը թույլ չտա, որ դու քո կեռասը արտահանես Քաթար կամ Բարսելոնա։ Ինչ նշանակում թույլ չի տալիս դիվերսիֆիկացնել։ Եթե դու գիտես, որ կա տնտեսական ռիսկ, եւ դա առաջինն է լինելու։ Քո տնտեսական ռիսկի մեղման, կառավարման ինչ քաղաքականություն է վարել Հայաստանի իշխանությունը։ Ինքը ինչա չի հասկանում, որ Ծիրանը հենց հասնի, կարող է սահմանափակում լինի։ Ծիրանը չի կարող նստի ինչ որ միտեղ սպասի, մինչև այս իշխանությունները կարողանան եվրոպացիների հետ աշխատեն, որ թույլատրվի Ծիրանը գնա Եվրոպա։ Աշխատել եմ, նախապես աշխատել եմ, ասում եմ, այդ աշխատանքի արդյունքը չէ, որ 54 միլիոն եվրո մեզ փող բերեցին։ Ինչ էր այդ դեպքում այդ 54 միլիոն եվրոյի խոստումը։ Դա արտահանման սուբսիդավորումն է։ Հիմա եթե դու ոչ մի բան չես արտահանել կամ շատ քիչ բան ես արտահանել, ում ես սուբսիդավորում։ Հասկանում եք, ոնց ասեմ, ես ձեզ տալիս եմ փող, որ դուք առնեք փողկապ։ Բայց դուք փողկապ չեք առել։ Եթե փողկապ չեք առել, այդ փողը ո՞նց եք ծախսել։ Ինքը ասում է արտահանման սուբսիդավոր։ Մեզ ասում են, եթե դու չես կարողացել արտահանես, եթե դու փորձեցիր ծաղիկը արտահանել, չթողեցին։ Փորձեցիր այդ ծաղիկը արտահանել Իրանի միջոցով, չթողեցին։ Բելարուսի միջոցով էլ այսօր ճիշտ, այսօր դա կարդացի։ Բելարուսի միջոցով չթողեցին։ Այդ մարդը սուբսիդիան ո՞նց է ստանալու։ Հետևապես պետական բյուջեից այդ գումարների հատկացումը դուք ինչ եք դիտարկում։ Ես չեմ անում ում են հատկացել, ինչ են հատկացել։ Այլ խնդիր է թե ասեն, գիտես ինչ կա, այս մարդը ընդհանրենք Ծիրանը պետքա հանձներ, օրինակ սպայկային 200 դրամով, պետքա 100 տոննա հանձներ, հանձնել, չգիտեմ, այսքան գումար էր ակնկալում, այդ գումարը չի ստացել, ես քեզ փոխհատուցեմ քո կորուստը։ Դա ֆինանսական առումով ընկալելի կլիներ, այլ խնդիրը հանրային միջոցների ինչ է սողում դրա վրա եւ այլն, այլ հարց է։ Հիմա ծանր վիճակում, այո, հանրությունը փոխադարձ աջակցությունից ելնելով իհարկե պետք է դու մարդկանց օգնես։ Բայց ասում ես մենք է սուբսիդավորում ենք, որ արտահանես, այ դա արդեն հասկանալի չի։ Օրինակ Թուրքիան սուբսիդավորում է իր գյուղատնտեսությունը։ Դա գիտեք ինչ է նշանակում։ Թուրքական Ծիրանը, որը գնում է Իսպանիա, ենթադրենք արժենում է 1.75 եվրո, օրինակ եմ ասում։ Եթե Իսպանիայում Ծիրանը վաճառվում է, չգիտեմ, 1.50-ով, իրանք այդ 25 եվրոցենտով սուբսիդավորում են, որպեսզի գնի առումով դու մրցունակ լինես։ Այ դա արտահանման սուբսիդավորումն է, գնի սուբսիդավորումն է կամ լոգիստիկ ծախսերն է սուբսիդավորում։ Այս դեպքում հաջորդ հարցը որն է, եթե Ռուսաստանը սահմանափակումներ է այսպես կիրառում Հայաստանի նկատմամբ, ԿՊԱ-ական իշխանությունն ասում է, բա մնում ենք ԵԱՏՄ-ում ինչ անենք։ Արդյոք հիմա ճիշտ ժամանակը չէ դուրս գալու։ Եթե մենք մի կառույցում ենք, որը մեր նկատմամբ նման սահմանափակումների է դիմում, մնում ենք, որ ինչ անենք։ Դե հենց ԵԱՏՄ-ից էլ են ասում, մա ժողովրդին հարցրեք, որոշեք դուք ինչ եք անում։ Իրանց ասածն էլ է այդ։ Նա կողմնորոշվեք։ Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, չէ, դեռ շուտ է։ Այն բանը տեսել ես, Ձախորդ Փանոսը։ Ասում եք դիմենք, երբ որ վախտը չի։ Հա։ Ասում է թրես, վախտը չի։ Հիմա եթե դու գնացքից թռնելու ժամանակի տրամաբանությամբ, այսինքն թռնում ես ուր։ Որովհետև կյանքը ցույց է տալիս, որ երկրները գնում են ոչ թե միավորմանալ, երկրները գնում են վերազգային կազմակերպություններ ստեղծելու ճանապարհով եւ նույնիսկ նրանք, ովքեր շատ երկար ժամանակ դուրս էին վերազգային կազմակերպություններից, միանում են այդ կազմակերպությունից, օրինակ անվտանգային առումով Ֆինլանդիան եւ Շվեդիան, չէ՞, իրանք ՆԱՏՕ-ի անդամ չեն, հիմա միացան ՆԱՏՕ-ին։ Հիմա որ դու հապկից դուրս ես գալիս, ուր ես միանում։
մենակ դու այն երկիրը չես, այն հզորությունը չունես, որ գլխի ճարը տեսնես, դու Շվեյցարիա չես։ Ասում եմ, մեր ինչին է պետք այդ հզորության երկիր լինել, ապա բլոկային պետություն կլինենք, Թուրքիայի հետ խաղաղություն, բաց սահման, Ադրբեջանի հետ խաղաղության Բլոկային որ պայմանագիր։ լինես, չէ՞, նայ, ապա բլոկային որ դու եղա, դու կունենաս մոտավորապես այն ռեժիմը Ռուսաստանի հետ, ինչու մնացած ուրիշ աշխարհի երկրները։ Դա չի նշանակում, որ դու կարողանաս քո ապրանքը արտահանել Ռուսաստան։ Հիմա էլ նույն իրավիճակը, բայց խնդիրը ինչից ծագեց, որ լինելով բլոկի անդամ, դու քեզ պահում ես ոչ որպես բլոկի անդամ Ասում եմ, որովհետև բլոկի ղեկավարը ինձ ստրուկի կարգավիճակում է ուզում տեսնել, բա ինչ անեմ։ Ո՞վ ասեց։ Մարդը ասում է երբեք իմ հարաբերություն Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարի հարաբերությունները այսքան ջերմ չի եղել, ինչքան իրա եւ Պուտինի միջև, քանի անգամ զանգե, քանի անգամ հանդիպե։ Թող նա կողմնորոշվի։ Ամեն ձևով Ռուսաստանին զրկել Հայաստանում տնտեսական լծակներից, երկաթուղու կառավարումը վերցնել Հիմա Ռուսաստանի տեսեք, ձեռքից։ նույն խնդիրը երկաթուղու հարցը դու բարձրացրել, տեսեք, շատ լավ հարց բերեցիք, շնորհակալություն։ Սկսես խոսակցությունը երկաթուղու մասին, չէ՞, դա սկսեց մի 2-3 ամիս առաջ։ Ակնհայտ է, չէ՞ որ դա հակառուսական քայլ է։ Որ մեզ ասում են, որ չեն համաձայնվում, որ երկաթուղին Նախիջևանից գահացնի Սադարակից հասնի Երասխից գնա մինչև Ախուրիկ եւ հետո այնտեղից Կարս, որովհետեւ այս հատվածը Հայաստանի ներսում ռուսական երկաթուղիների կոնցեսիոն կառավարման տակ է, ովքեր չեն համաձայնվում, մի քիչ հասկանալի չի, որովհետև Ադրբեջան-Ռուսաստան երկաթուղային կապը շատ լավ գործում է, Թուրքիա-Ռուսաստան հարաբերությունները շատ լավ կան, ոնց որ թե այլ շահագրգիռ երկիր չկա Հայաստան, Ադրբեջան, Թուրքիա։ Այսինքն դա քաղաքական հայտարարություններ, ոչ թե իրավիճակից ելնելով Ես որովհետև որևէ այլ կողմից չեմ լսել, որ ասեն մենք դրան համաձայն չենք։ Ինչևէ, դու ասում ես, ես մտածում եմ, թող Ռուսաստանը իր կոնցեսիան վաճառի ուրիշի կամ հրաժարվի իր կոնցեսիայից վաճառել երևի սխալ բառ։ Դա հակառուսական քայլ է։ Հիմա դու ակնկալում, բարձա չէ Ռուսաստանից ինչ որ հակաքայլա լինել։ Քեզ ոչ մի բան դա չտվեց։ Այդ հայտարարությունը քեզ ոչ մի մեկը չտվեց։ Ոչ Կատարը, ոչ էլ հատկապես Ղազախստանը, անկախ նրանից, որ Ղազախստանը թուրքական պետությունների կազմակերպության շատ ակտիվ անդամ է, Եվրազեսում նաև Հայաստանի որոշակի շահերի լոբինգով է զբաղվում եւ այլն եւ այլն։ Անկախ այդ ամեն ինչից, դա քեզ ոչ մի բան չտվեց։ Այդ դեպքում ինչու անել։ Ինչու անընդհատ գնալ հակառուսական քայլերի, եթե ինքը գիտի, որ Հայաստանի տնտեսությունը նստած է հենց այդ ճյուղի վրա։ Ինչու է կտրում ինքը այդ ճյուղը, չէ՞ որ գիտի, որ դա սոցիալական բունտ կառաջացնի երկրում։ Ես կարծում եմ, որ ես այդ հարցի ճիշտ հասցեատերը չեմ։ Հիմա շատ ճիշտ հարց եք տալիս, բա դու որ այդ կտրում ես, փոխայինը ինչ ես ստանում։ Չէ՞։ Հիմա նույնպես ես ճանապարհների հետ կապված 400 միլիոնանոց շուկան մեր արա։ Աստծո, հիմա գնա 400 միլիոնանոց շուկա։ Հա, դու գնա բացվի։ Եվրամիությունը քեզ ասում է դու ԵԱՏՄ անդամ ես, դրա համար ես շուկան քո առաջ փակել է։ Տենց բան դուք լսել եք Եվրամիությունից։ Չկա չէ՞ տենց բան։ Դու ունես, լավ, Նիկոլ Փաշինյանը ընտրարշավի ժամանակ, չէ, երբ Արարատ Միրզոյանը եկավ ականջին փսփսած ասեց ամերիկացիներին։ Ասում է մեր առաջ բացվել է 7 միլիարդանոց շուկա։ Այո։ Ծախի։ Հիմա ես հարց եմ տալ, քեզ չէ՞ էլի։ Ինչ ես արտադրում։ Ասում ես ինչ մեղք ունեմ, որ իմ տնտեսվարողի վիճակի չէ եվրոպական շուկան սպասարկել։ Ով Նիկոլ Փաշինյանն ասում է, ինչ մեղք ունեմ, որ իմ տնտեսվարողը այն որակը չի տալիս, որ եվրոպական շուկայում իրացվի։ Բա ես ինչ անեմ։ Այսքան ուզում ես ասես մեղավորը բան է։ Այո, ասում եմ մեղավորը տնտեսվարողն է։ Տնտեսվարողն է, որ իր ծիրանը չի կարողանում հասցնի Եվրոպա։ Որակյալ Կամ մեղավորը սպայկանա, որը չի կարողանում Այո, այդպես ուղիղ էլ ասում են իրենք։ Մեր տնտեսվարողները չափանիշներին ասում են չեն համապատասխան։ Գնամ ես մի հատ դա իրենց փոխարենանալ։ Այսինքն ինքը մեղավոր է, որ տնտեսվարողը չի կարողանում արտադրի եվրոպական շուկային համարժեք ինչ որ մի բան։ Ինքը մեղավոր չի։ Ինքը մեղավոր չի, որ զինվորը չկռվեց։ Ինքը մեղավոր չի, էլ ինչի համար ինքը մեղավոր չի։ Ընդհանրապես ինչ որ կատարվում է, ինքը մեղավոր չի։ Բայց դեպքում կներես ինքը ում է պետք։ Իշխանությունը ում է պետք, եթե մեղավորը զինվորը եւ բանվորը եւ ֆերմերը։
Մեր տնտեսությունը ինչի առաջ կկանգնի այսպես շարունակելու Մեզ դեպքում։ տեսեք, մենք ինչ ենք մեղադրում կառավարությունը տնտեսական հարցում, չէ՞։ Մենք ասում ենք դուք տնտեսական քաղաքականություն չեք վարում։ Ձեր տնտեսական քաղաքականությունը ճակերտավոր։ Ինքը պրոյեկտ մտածող մարդու տրամաբանություն։ Ասում եմ, բա որ չեմ վարում այդ 7.5% տնտեսական աճը ո՞նց ունեք։ Դու 7.5% տնտեսական աճ ունես, որովհետև Ռուսաստանն SWIFT-ից կտրել են, Ռուսաստանը Հայաստան փող ուղարկում ազատ արագ փոխանցման համակարգերով, դու այդ փողը SWIFT-ով քշում ես Եվրոպա։ Որովհետև Փարիզ Մոսկվա ռեյս չկա, մարդը Փարիզից գալիս է Երևան, ստեղից գնում է Մոսկվա եւ հակառակը։ Որովհետև Ռուսաստան չի գնում բջջային հեռախոս, բջջային հեռախոսը գալիս է Երևան, Երևանից գնում է Մոսկվա։ Այ դրանով է 7.5 մի քիչ ավելի շատ տոկոսը։ Դա արտածին պոզիտիվ շոկ է եղել։ Դա կառավարության հետ ոչ մի կապ չունի։ Հիմա եթե դա հանում ենք այդ գործոնը։ Տակը բան չի մնան։ Տակը բան չի մնաց։ Նույնիսկ туриզմի աճը էլի ռուս տուրիստների հաշվին է։ Չէ՞ որ նայում ես 40%-ով առաջի կիսամյակում туриզմի աճ է եղել։ Ռուսաստանից են այդ։ Ռելոկանտները ստեղ ապրում են, հարազատները գալիս են իրանց տեսակցին։ Եթե իշխանություն վերցնեիք, ինչ կանեիք։ Կվարեի տնտեսական քաղաքականություն, որն է Հայաստանի տնտեսական, որն է Հայաստանի մրցակցային առավելությունը։ Դա նշանակում է չհակադրվել այս առումով Ռուսաստանի հետ։ Դու նախ հակադրվել չի կարելի, եթե դու չունես այլընտրանք։ Լավ։ Հիմա պատկերացրեք ձեր շենքում, դեր շենքում չէ, լավ, որտեղ որ դուք ապրում եք, ձեր թաղամասում ընդհանրապես մի հատ ապտեկա կա։ Լավ, ու մի ժամվա հասանելիության վրա մեքենա, մի ժամ քշես, որ ուրիշ դեղատուն լինի։ Բայց քո տան մոտի դեղատան աշխատողը նույնս նամրոտ տիպը։ Դու կարող ես գնաս իրան, ինչ ուզում ես ասես։ Լավ, բայց հաջորդ անգամ ինքը քեզ չի թողել, որ դու գաս իր ապտեկա։ Հիմա եթե դու մոտակայքում ուրիշ ապտեկա չկա, որպես բանական մարդ կգնաս դեղատան աշխատող։ Իշխանության մոտեցումը ուրիշ է, ասում է, որքան Ռուսաստանն է ինձ պետք, այնքան էլ ես եմ Ռուսաստանի պետք։ Բա Պուտինը չի զանգել, իրան ինքն է Պուտինին զանգել։ Մարդը գնում է Մոսկվա հարց լուծելու։ Ճիշտ է։ Ասում եմ մենք ժողովրդավարական երկիր ենք, որտեղ սոցիալական ցանցերում ինչ որ բան գրառելու համար մարդկանց չեն դատում կամ սոցիալական ցանցերը ազատ են։ Դու գնում ես Մոսկվա հարց լուծելու համար, տեքուր կանանց կռիվ չի։ Ինչքան մենք ենք պետք, քան իրանք են։ Բայց լավ, հա, բայց Պուտինը քեզ չի զանգել, դու ես իրան զանգել։ Այստեղ մի քիչ նյուանսկա է ստացվում։ Միշուստինը չեկավ Հայաստան, դու գնացիր Եկատերինբուրգ։ Այս տեմպերով գնալու դեպքում մի քանի ամսից մենք ինչ ենք ունենալու։ Ես չեմ կարող ասել էլ ինչ կարող է լինի։ Չեմ կարող ասել, տեսեք, էկոնոմիկայի նախարարությունը, եթե չեմ սխալվում, ասել է, որ գնանկում, որ գյուղատնտեսական ապրանքների մասով մեծամասամբ չի եղել, ինչը իրականության հետ որևէ աղերս չունի, դա նշանակում է մենք ունենք այլընտրանքային շուկաներ։ Այո, եւ պարբերաբար իր Facebook-յան էջում հրապարակում է թվեր. Ծիրանը գնաց այս երկիր, ծաղիկը գնաց այս երկիր, այդպես։ Ու դրա համար ծաղիկը Երևանում վաճառում է 1780 դրամով, այն դեպքում երբ անցյալ տարի սոյրին 5000 դրամ էր, հա։ Ծիրանի գնանկում ներսում շատ քիչ եղավ, որովհետև բերքը շատ վատ է եղել։ Հիշում ենք երկար ձմեռ, սառը ձմեռ, հետո ուրեմն անձրևային աշուն, գարուն, ներողություն եմ խնդրում, փոշոտման շրջանում անձրևներ եւ այլն, բայց շատ այլ պոզիցիաներով, նույն օրինակ լոլիկը, ծաղիկը, մենք ունեցել ենք մեծ գնանկում։ Խնդիր ենք ունեցել, մթերման խնդիր է եղել։ Չեն կարողացել իրենց ապրանքը վաճառել։ Ձկնարդյունաբերողները, ձկնարտադրողները նույն խնդիրն իրանք են, իրանց առաջ է կանգնել։ Վաղը դեղցի խնդիր է լինելու։ Եթե հանկարծ ալկոհոլային խմիչքի արչև արգելք դրվի, խաղողի մթերումների հարցը առաջանալ։ Ուրիշ բան ասեմ, եթե ռուսները կարողացան օրինակ բջջային հեռախոսների այլընտրանքային աղբյուր գտնեն, Օրինակ Ադրբեջանը։ Օրինակ Ադրբեջանը, օրինակ Վրաստանը, այդ դեպքում այդ 1 միլիարդ, ինչքան է, մոտ 1 միլիարդի 25 թվականին, մոտ 1 միլիարդի մենք բջջային հեռախոս ենք վերարտանել Ռուսաստան։ Ներողություն եմ խնդրում։ Այո, մոտ այդքանի։ Այդ գումարը կգնա Ադրբեջանի բյուջե։
մարժան կգնա իհարկե, բայց ամեն դեպքում, որտեղ մենք ինչ մի բան մեր համար ենք անում, իմաստին գնում է անտեղ։ Նույնիսկ դա որ փակվի, մենք շատ ուշ խնդիրներ ենք ունենալու։ Տեսեք, ես չեմ ասում, դու չպետք է այլ ընտրանքային շուկաներ գտնես, պետք է անես, բայց շուկա մտնելը, ելի եմ ասում, ինքը երկար քրտնաջան աշխատանք է պահանջում։ Դա եթե դու չես անում, ինքը մի ժամվա մեջ չի լուծվում այդ հարցը։ Եվ Վլադիմիր Պուտին Նիկոլ Փաշինյան հեռախոսազրույցի հետ կապված, այն որ Նիկոլ Փաշինյանն ասել էր մենք համազգային հանրաքվե կանենք այն ժամանակ, երբ պաշտոնապես դիմենք Եվրամիությանը անդամակցության հարցով, արդյոք չի նշանակում, որ այդ տեսլականը Նիկոլ Փաշինյանի համար շատ հեռու է։ Լավ։ Անգամ ինքը գիտի, որ դա շատ հեռու է։ Վերջապես հասկանում է, չէ՞, որ Եվրամիությունը իրան չեն սպասում։ Թուրքիան 40 տարի է Եվրամիության դռներն է ճանկռտում։ Վրաստանը փորձեց, հետո ասեց շնորհակալություն։ Հիմա Ուկրաինայում ինչա տեղի ունենում, ինքներս գիտենք։ Բայց դու չես ստացել եվրոպացիներից որևէ ազդանշան, որ իրանք պատրաստ են քեզ ընդունեն Եվրամիության կազմում։ Ավելին հայտարարություններ կան, որ ժամանակավոր որ պետք է դեռևս, որոշակի ժամանակով դադարեցնենք ընդլայնման գործընթացները, ներսում խնդիրներ ունեն տարբեր երկրների հետ կապված։ Ինքը հասկանում է, որ դա այսօրվա, վաղը չեմ այսօրվա եւ ընդհանրապես տեսանելի ապագայի խնդիր չի։ Ելի եմ ասում, Թուրքիան 40 տարի է փորձում է Եվրամիության անդամ դառնալ։ Իսկ ձեր հարցին, այն որ ասեցի այդ հարցի սխալ մարդու եք այդ հարցը տալիս, ուրիշ խնդիր, ինքը փորձել է Եվրոպայից ստանալ քաղաքական աջակցություն, ստացել է, հիմա գին պետք է վճարի։ Հիմա դա այդ գինն է։ Շնորհակալ եմ։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ Մարմատ մեդիայի եթերում զրուցակիցս Արթուր Խաչատրյանն էր, կհանդիպենք վաղը։